Bonjour Serge. Je fais qu'est-ce que je veux quand je fais la cuisine, d'accord? Le patron ici, c'est moi. Ուրեմն, սիրելիներս, իմ ամուսինը Սերժը, քանի որ դուք շատ սիրեցիք իր պանրով ապուրը, soupe au fromage-ը, մի քանի օր հետո ես որոշեցի նկարահանեմ այս ապուրը, սուպը։ Սերժ, arrête de faire la bouche comme ça. Այս սուպը իմ կեսուրն էր պատրաստում, սա կոչվում է soupe campagne, գյուղական ապուր, որ իրենք ուրիշ ձևով է պատրաստում, այսինքն ինչա պետք սուպի համար։ Սերժ, qu'est-ce qu'il faut pour la soupe? Правошені пототаш, Թարգմանեմ, երեխեք ջան, կարտոֆիլ, après Serge, la patate, on a compris. Après, l'autre, c'est qu'est-ce qu'il faut? Կախամբապետ, et l'autre, c'est quoi? L'autre, c'est quoi, Serge? Hein, Serge? L'autre, c'est quoi? Նավոտոկ։ Ես մեռա։ Էն էլ սպիտակ բողկն ա։ Այ Աստված իմ, Սերժ, tu me tues avec ta langue։ Այդ լեզու սպանում ա ինձ, երեխեք։ Ոայ, մեռա, ես լացում եմ արդեն։ Et կարոտով։ Կարոտով։ Յանին ով ա վերջացնում, որ ռուսական, ռուսերեն բաները, ազգանունները, ասենք Պետրով, Իվանով, Կախոտով, կախոտը նշանակում ա գազար, գազար ա, էլի։ Pourquoi tu dis pas Կարոտյան? Hein? L'eau, tu fais couler. Mais je sais. Tu es pas écologiste, Serge. C'est toi, maman. Ես մեռա։ Երեխեք, որոշել եմ գնամ քալի։ Serge, il pleut. Je peux pas aller marcher. Mais je te filme. Hein? Alors, tu nous expliques maintenant comment il faut faire. Qu'est-ce qu'on fait? Est-ce que tu me fais l'oignon? Oui, on fait l'oignon, oui. Arrête, Serge! Ներվիս ասում ա։ Serge! Et puis, carotte. Գազար, ամեն անգամ տես պիտի գնա գա, երեխեք ջան։ Ça, c'est j'ai oublié, là. Էսա իմ կեսուրիս ձևով ա պատրաստում, նայեք, տեսեք ինչ ա լցրել ջրի մեջ։ Պուաղով, էս սոխուկները, կարտոֆիլ, գազար, քարաուզ և սոխը պիտի բերի։ Non, coupé, non. Mais par contre, on a dans le congélateur poireau déjà coupé. Pourquoi tu as lavé le poireau? Et qu'est-ce qu'il faut aussi? L'oignon. Ça. Allez, ça au feu. Սա տան մակրակի մեջ, ժողովուրդ ջան։ Որ հագնեմ գնամ, սվիտերը բերել էի, որ հագնեմ գնամ մանգամ, հեսա մի հատ Սերժին նկարահանեմ իր ապուրը, հետո գնամ քայլեմ գամ։ Quand je travaille, je veux que personne ne me dérange. Ասում է, որ աշխատում եմ, ինձ ոչ մեկ չպիտի բան անի, այդ անհանգստացնի։ Իա։ Ես ես սրա վերնագիր դրել եմ։ Կոմեդիա, Սերժի կոմեդիան։ Pourquoi tu prends pas l'autre couteau? C'est mieux, Serge, celui Mais d'Arménie. je fais ce que je veux. Celui d'Arménie est meilleur, Serge. Tu n'y arrives pas, c'est trop petit pour ton poignet. Էն Հայաստանի բերած բանը, դանակով գիտեք ինչի չի կտրում, երեխեք, իր ձեռքերի մեջից փախնում է, պլստում է։ Je dis, ça glisse quand tu fais avec l'autre. Տեսեք ինչքան մանր է կտրատում կարտոֆիլը, շատ մանր, ասեք սենց անեմ, որ տեսնեք։ Ճիշտ ասած, Ֆրանսիայում իմ կեսուրս անում էր այդ ապուրները, նաև այդ աղում էր էլի, բանով այդ վիլուրնի ապուրները, բայց Սերժը ավելի շատ սիրում է այս տիպի, կեսուրս պատրաստում է։ Երեխեք, որ Սերժը կտրում է, ես ափսոս, ես երևի կգտնեմ մի քանի վիդեոներ իմ կեսուրից, որ կտրատում է մատների այդ մոմենտը, ձեռքերի շարժումները, ոնց որ կեսուրս լինի, Դողյան։ On dirait que tu es Doria quand tu coupes tes patates. Pas le même gabarit. Տեսաք դեմքը, երեխեք, գիտեք ինչ ա տես դեմքը ընդունում, ասի ոնց որ Դողյան լինես, ծիծաղում ա, կեսուրս բոյը 1.50, քաշը երևի 50 կիլո էր։ Տարբերություն, էլի։ Tu peux expliquer pendant le quand tu cuisines? Pendant que je travaille, je ne parle pas. Et Je travaille. Tu peux expliquer quand même comme les chefs Ça se cuisiniers. voit, qu'on coupe les patates. Ага. Кош, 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 c'est quoi кош, кош, кош? Couper. Кош, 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 երեխեք, ինքը թարգմանեց կտրել։ Combien de patates tu le fais, Serge, à peu près? Pour un casserole comme ça, 5 litres. 4 ou 5. 4-ից 5 կարտոֆիլ, կարտոշկա։ Ah, Sergio, Sergio, il pleut pas, qu'est-ce que tu me dis qu'il Je t'ai pas dit qu'il pleuvait. Ah, mais je vais y aller vers 4h30. 4:30 դուրս գամ։ Գնամ մի քիչ քայլեմ, քանի մութը չի ընկել։ Մի քիչ ուզում եմ մաքուր օդ շնչեմ, ուզում եմ մի քիչ քայլեմ, որովհետև էս ուսս ցավում է, որ նստում եմ։ T'as été où aujourd'hui? Je sais pas. T'as été voir Serge Karl? Pas encore. Non? Comment il va? Ça va? Ça va, ouais. Et Bernard, t'as été le voir? Pas aujourd'hui. Non? Hier soir, je l'ai vu. Non, non, pas hier soir. Avant-hier, tu as été. Il est content quand tu y vas? Ouais. Ça va? Tu peux expliquer les gens la langage que tu as inventé? C'est quoi comme langue? C'est ma langue à moi. Իր լեզուն ա, երեխեք։ Ça regarde comment. Ah ouais, d'accord. Mais par contre, je te comprends. Oui. Ես հասկանում եմ արդեն։ L'autre jour, quelqu'un a écrit que moi aussi je commence à comprendre. Հիմա գազարն ա կտրատում, տեսնում եք։ Je dis que tu coupes les carottes. Quand même. Այ։ Այս էս պուճուր-պուճուր կուբիկներ է անում։ Combien carottes il fallait, Serge, à peu près? Trois. Երեք հատ լավ մեծ գազար։ Tu peux me donner un morceau manger? Non. Juste Non, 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 là c'est pour ma soupe. Juste un petit. Non, je dis. Après, ça va manquer. Ասում եմ մի կտոր։ Non, je dis, tu casses les carottes. Ասում եմ, դու մի կտոր գազար ուտեմ չի տալի ժողովուրդ։ Քո եղադեն։ Չտվեց մի կտոր գազար ուտեմ։ Վայ, ձեռքս պլստաց։ Là, c'est bon. Tu peux me dire quelle heure il est? 4 heures. Մեր մոտ այնց մռայլ եղանակ ա, երեխեք։ Ես էլ դրել եմ, որ մի քիչ տաքանա, որ հետո ուտեմ, որովհետև շատ սառը չեմ սիրում միրգ։ Maman, arrête. Parce que là, Il te manque le papillon pour cuisiner et le chapeau, comme lui. Toi. Տեսեք ինչ ակուրատնի ա կտրում։ Թողած կինը սենց ակուրատնի կկտրատի։ T'es un chef, Serge. Toujours été chef. Non, chef cuisine, pas chef-chef. Ասում եմ, ես միշտ շեֆ եմ եղել։ Ouais, ճիշտ է ասում։ T'es mon chef à moi։ Իմ շեֆն է անհատական։ Personnel։ Ça serait bien que tu cuisines tout le temps։ Non. Ասում լավ կլիներ դու անընդհատ խոհանոցում լիներ։ Je vais tout faire aussi, maman, non, mais tu réfléchis. Սեղ tu vas mettre le lard dedans? Non. Non. Pas aujourd'hui. Et mamie, elle mettait, non? Non, pas tout. Non? Ասում բան lardon, lard են, ինչ են ասում, են խոզի սալը կդնես, մեջ ասում է, չէ, ասում է, չեմ դնում, որտեվ երբեմն այդ գյուղական իսկական ապուրը դնում էին։ Ça fait soupe au chou, quoi, comme Louis de Funès. Louis de Funès-ի ֆիլմը մի հատ նայեք, երեխեք, կաղամբով ապուրը, soupe au chou, վայ, ինչ ծիծաղալու է, իր շեդևրներից է։ Et ça, c'est quoi? C'est navet. Ouais. Բողք, սպիտակ բողք, նա, combien tu mets le navet, hein? Oui. Մի հատ նավե ա կտրատում։ Ու այս ամեն ինչը ես որ պատրաստում եմ, այս ապուրը, երեխեք, այս ապուրը ես պատրաստում եմ, բան, այդ լրիվ լցնում եմ թեկուզ կաթսայի մեջ կամ տերմոմիքսի մեջ, հետո աղում եմ ես։ Իսկ Սերժը աղելով չի սիրում։ Ես եղել ա, որ երբեմն այս նույն ապուրը պատրաստել եմ իր համար, շատ քիչ բանով, այդ քանակով, բայց ինքը այս ամբողջ մեծ բանի մեջ, այդ կաթսայի մեջ պոլնի պատրաստում ա, մի 3-4 օրվա համար, որովհետև ես չեմ ուտում, ես չեմ սիրում, իրա համար։ Ասեմ ձեզ, որ ես սա էլ եմ պատրաստում, ուղղակի այսօր որոշեցինք իմ ամուսնուս կատարմամբ, իրա մամայի բաղադրատոմսով, mamie, elle faisait comme ça? Ouais. Et l'oignon, tu le mets dedans ou tu roussis? Je roussis. Ah, սոխը սոխառած ա անում, հետո ա լցնում վրան։ Դրա համար ա իրա ճաշի համը ավելի, ոնց ասեմ, ավելի տենց մեր այն հայկական ճաշի վարիանտի ա լինում, էլի։ Սոխառածը ամեն դեպքում ուրիշ ա, ինչ խաշած սոխը լցնես մեջը թավայի։ Նայեք, լրիվ խառնեց իրար, կարտոֆիլը բան լցրեց, հիմա այս պուաղոն ա կտրում, սոխը, պուաղոին չգիտեմ հայերեն ոնց են ասում, je sais pas comment on dit poireau, c'est սոխ, mais Poireau։ Գնացի սոխը բերեցի, հիմա արդեն քյարաուզն ա կտրատում։ Տեսեք, այ ասեն, լցնում ա վրան։ Եվ ինձ թվում է, հա, մեկ է վերջում էս կաղամբն ու սոխն է սոխառած կանի, հեսա ցույց կտամ, երեխեք ջան։ J'ai la flemme d'y aller, Serge. Non, je te ferai oublier. Քարաուզի հոտը ինչ ուժեղ ա։ Ça, c'est vrai. Ouais, je disais juste ça. C'est le mien. Հա, c'est le tien? Ouais. Մեր բանինն ա, այդ բոստանինն ա, Սերժի, էլի։ Իյանանքո։ Առաջ պատկերացեք նոր ա հավաքել։ Qu'est-ce qu'il y a dans le jardin? Poireau? Oui. Non, rien. Poireau t'as amené chez Vincent? Non. T'as acheté? Շատ կուլտուրական ամուսին ունեմ, շատ կուլտուրական ձևով ա աշխատում։ Tu peux rire, oui. Ահա, լցրեց մեջը ամբողջությամբ։ Հիմա մնաց բանը, կաղամբը։ Reste chou, non? J'ai tout mis là? Potiron. Ah oui. Դդումը բերեցի, կտրատե դրել էի, ներող եղեք այս կողքերը թափթփելու համար։ Սառնարանն էի դրել, հիմա սա լրիվ հերիք ա իրան, ուղղակի մանր-մանր պիտի կտրատի։ Մանր կտրատում ա, նայեք, տեսեք ոնց ա կտրատում, երեխեք ջան։ Այս սուպը իրանց ֆրանսիական տիպիկ սուպ ա, գյուղական ֆրանսիական սուպ, դա կապ չունի որ ռեգիոնն ա, որն ա, իրանք այդ շատ հին ժամանակներում այս հենց ապուր են արել, ինչ բանջարեղեն ունեցել են, լցրել են մեջը, ուղղակի սոխը կտեսնեք, որ սոխառած ա անում, հետո սոխառած ձևով ա լցնելու վրան, էլի։ Բայց շատերը կան, իրանք ուղղակի սոխը մի քանի մասի կտրատում են կամ տես լցնում են մեջը, որպեսզի չտանջվեն, չչարչարվեն, բայց Սերժը ճիշտ վարիանտով ա անում։ Տենց իրա համար ավելի համեղ ա և իհարկե նաև յուղային ա մեջը, յուղ կա։ Հիմա շատերը կասեն, Անահիտ, քյարաուզ չեն ասում, ասում են նեխուր։ Ես քյարաուզ եմ ասում, երեխեք ջան։ Ça suffit ça, hein, largement, non? De quoi? Le... Comment il s'appelle le potiron? Hein? Нет, ты больше, ты больше. Quoi? Ահա, շատ ճիշտ է, շատ, շատ ճիշտ է, բրավո։ Շատ ճիշտ խոսքեր ես ասում, Սերժ ջան, չնայած չենք։ Ահա, չենք հասկանում, բայց շատ ճիշտ ես։ Բացատրում ա, էլի։ C'est quoi ça? Պապին էր շատ սիրում, կեսրաս էր սիրում։ Tout le monde aimait cette soupe. Sauf moi։ Ես չեմ սիրում այս սուպը, սենց հատիկները։ Ասում ինչքան լավ կլիներ, որ ինքն էլ ինձ ասես նկարեր, առաջ բերեր, հետ տաներ։ Ես էլ օպերատոր ունենայի։ Գիտեք, երեխեք, այնքան դժվար է, որ դու ինքդ ես քո օպերատորը, դու ինքդ ես քո ռեժիսորը, դու ինքդ ես ամեն ինչ անում եւ հետո հավաքում վլոգը, մոնտաժ անում։ Շատ շատերը կան իհարկե, նես չի որ մենակ ես եմ։ Եվ այս ամենը դասնենք ստեղ, դասավորենք, թավան վերցնեմ։ Ça suffit, ça? Tu mets huile d'olive? Non, mais pas au début. Ah, pas au début. Ça, c'est une technique que tu as inventée? C'est une technique qui est... C'est ma technique, d'ailleurs, que j'ai inventée peut-être un peu, parce que quand même, bon... Oui. Իր տեխնիկան է, ինքը որոշել է, որ թավայի մեջ ձեթ չի լցնում։ Ու բանը, այդ սոխը լցնում այնքան է վառում, ասեմ թավաներից լրիվ փչացնում ես։ Իա։ Դե գնա դե։ Իա։ Դա նշանակում է, որ համաձայն չի մեր ջղայնացավ էլի իր վրա։ Молодец, bravo. Tu coupes super bien. Comme il faut. Il fait pas chaud là. Հարկավոր է պալտո հագնեմ մի հատ հաստ։ Ու գնամ քայլելու։ Սա դնեմ սառնարանը։ Սա որպեսզի վերջի, բուլոն տանեմ։ Mais il en vend les gens, les fermes. Ասում եմ, եթե սագի յուղ ունենայի, սագի յուղ կանեի մեջը։ Սա կանապատ ուզում եմ։ Այսօր իր ասիստանտն եմ ես։ Ջուրը ավելացնում է, դնում է գազօջախի վրա, մինչև սոխը հետո ժարի տա լինում, լցնում է մեջը։ Սոխն էլ առանձին։ Օդ ասպիղանտը ներացնենք, սոխի հոտը չընկնի տունը։ Просто этикичный провезли. Serge, je suis l'opérateur. Բուլյոն ա լցնում մեջը, հիմա սոխի, dans l'oignon, dans la soupe, սուպի մեջ, pourquoi t'as fait autant et tu mets un, tu mets deux? Non, non. De quoi? Ներող եղեք, երեխեք ջան, կցանկանայի թարգմանել այդ։ Ես մեռա, երեխեք։ Գոչ, գոչ։ Լավ կարմրացնում է, հետո, բայց երեխեք խելքին մոտիկ բան է, գիտեք։ Ջուրը հանում է ինքը, էլի, որպեսզի շատ չբանանի հետը։ ձեռքերս պիտի այնքան բարակ լինի, որ մտնի այդ աղամանի մեջ։ Փոխել եմ այս աղամանները։ Oui, c'est très bien. Ah, ce doigt-là que tu fais, ça. Tu mets pas de poivre? Non. Tu peux regarder, toi. Là, tu peux regarder. Այ, ես է ձեռի հետ հետևից մաքրում եմ, երեխեք ջան, որպեսզի խոհանոցը մաքուր լինի։ Մեքենայի մեջ դնենք ամեն ինչը, սա բաժակը ևս։ Ահա, փակում է կափարիչը և դնում pourquoi t'as mis sur 14? Oui, pour que ça aille plus vite. Surtout, il aussi. Ավելացնում է զեյթունի ձեթ։ Ամենայն դեպս այս սուպի գաղտնիքը նա է, որ սոխառած է անում, ոչ թե սոխը լցնում մեջը։ Հինգը ճաշի գտալ, դե բնականաբար լիքը ձեր, մի քիչ սես դե ավելացնում, հա։ Եվ այն գիտիկներ եք որոշում։ Կարող եք կարագ անել, կարող եք ձեր ուզած յուղայնությունը։ Լավ, շատ լավ ա լինում սագի յուղով։ Ես որ ես տենց էր սարքում։ Ma mère faisait avec graisse de canard, non? Ouais. Ça sentait pas la graisse de canard. Mais faut pas en mettre trop. Serge, tu peux changer ton pull, là. Voilà. Դե կամպանի վերջում ասեց, գյուղական։ Տենց Ֆրանսիայի ապրողները կհասկանան, էլի։ Պոլնի, պոլնի սարքել է Սերժ։ Պոլնի բերան։ Լիքը։ Հաջող։ До свидания. Հաջող ասա։ Սերժ, դի ցտեսություն։ Դի, comment? Ցտեսություն։ Ես մի հատ սա ունեմ այստեղ, սա ևս, մի հատ, ça sent brûlé en fait, hein? Ça sent brûlé quelque chose. Allez, voilà, ça c'est prêt. Je vais mettre Je m'en vais. Ciao. Tu restes jusqu'à que tu baisses, non? Oui, oui. D'accord. Հեսա, երեխեք ջան, արդեն հեսա ցածրացնում է կրակը, ուտում է մանդալին, ալի, à tout à l'heure։ Գնացինք։ Ես էլ հագնվել եմ տակ-տակ, բայց ասեմ ձեզ, նասկիներ չեմ հագել։ Ոտասներիս մեջից ալարեցի նասկի հագնեմ։ Այդքան ցուրտ չի, որ ասես ցուրտ է, բայց ամեն դեպքում ուզում եմ մի քիչ եմ իջնեմ, գնամ գամ եմ վերևը, նակալենիկս չհագա, ալարեցի, ամեն ինչ ալարել եմ, բայց կաշխատեմ են հետև չգնամ են կողմը։ Մամայի նման մի 10 անգամ գնամ գամ էս կողմի վրա։ Ժողովուրդ, վայ Աստված իմ, այդքան ծիծաղալ կլիներ, որ ես ծիծաղացի։ Ախր բանն էլ է, դա ինքը այնքան գոհ է խոսում իր լեզվից, ու ես հասկանում եմ, բանն էլ է, որ ինքը ասում է վերջում խոսքի, ասում է կաղոտ, ասենք ես իրան ասում, ինչ ես սարքում, ինքը խոսում, խոսում, ասում է գազար, խոսում, խոսում կարտոֆիլ։ Ինչ մաքուր օդ ա, ուղղակի սպանում ա։ Ինչ ասեմ, եկեք էս հրաշալի ճանապարհը տեսնում եք, ինչ գեղեցիկ։ Ձեզ ասեմ, բարի դիտում։ Սերժի կամեդիան վերջացած է, ավարտվեց։ Հուսով եմ, որ ձեզ դուր եկավ։ Սովորական գյուղական ապուր, ուղղակի ի տարբերություն մյուս ապուրներին, սոխը սոխառած է անում, նորա լցնում վրան։ Ոչ միս, ոչ մի բան չկա մեջը։ Եթե իհարկե երբեմն կեսուրը սալ էր անում, Սերժն էլ էր անում։ Ես մի երկու անգամ եղել ա, որ Սերժը տանը չի եղել, սարքել եմ իրա համար։ Մի վայրկյան, ժողովուրդ ջան։ Դելֆինի պապան էր, երեխեք ջան, գնում ա, էս կողքը Դելֆինի ֆերման ա, 71 տարեկան ա, հեչ չես ասի։ Ինչ է ուզում ձեզ ասել, երեխեք ջան, Այդ սուպի մեջը երբեմն ինքը սալել են անում, բայց սալը նենց են անում, որ մեջը նաև լինի բան, այդ մի քիչ վրան միս լինի։ Ու ռուսների նման չեն լսում զեյթուն մեյթուն, էլի։ Ուղղակի բանջարեղեն եւ ու 20% ա մնացել։ Բանջարեղեն եւ սոխառած։ Ասեմ ձեզ, ոչ մի յուրահատուկ բան չկա մեջը, բայց ցանկացա ձեզ ցույց տալ, կիսվել իրենց տրադիցիոննի ավանդական ապուրը։ Ֆրանսիական կինոների մեջ էլ տեսած կլինեք, որ շատ կաղամբ են իրանք լցնում։ Հա, բայց դե ամեն դեպքում ամեն մեկի իր ավանդական կերակուրը իրեն է դուր գալիս։ Հիմա չնայած իմ ամուսինը խենթանում է տոլմայի համար, բորշի, ամեն ինչ էլ ուտում է, ոսպով սուպ եմ սարքում ճաշ, գարոխով եւ այլն, եւ այլն, ինքը ամեն ինչ էլ սիրում է։ Ուղղակի սա իրանցն է, իրանց տրադիցիոնն է, իրա հիշողություններն է, իրա մամայի ճաշն է։ Տենց է, հենա, տեսեք, գնաց այ այս։ Հեսա, տեսնում եք։ Այս այ է Դելֆինի բանը, այդ բիզնեսը։ Ուրեմն, ասեմ ձեզ, որ Դելֆինի բիզնեսը իր պապային ա եղել, հետո իրան ա մնացել։ Ինչ ա անում ինքը, բանը, թրիքը, լեննականցոնց ասած աթարը, չորացնում ա, հետո չեմ ամ ինչեր ա խառնում ու ստանում ա բնական պարարտանյութեր։ Իրանք բիո են, օրգանիկ ֆերմա ա իրանց ֆերման։ Հա։ Ինչ որ հատուկ կոմպոզիցիա կա, որ իրանց գաղտնիքն ա, հետո տենց բան են անում մեշոկների մեջ, դա մի հատ սոցիետե ա, էլի, մեշոկների մեջ ու վաճառում են գյուղատնտեսներին, նրանք, ովքեր պեստիցիդ չեն օգտագործում, այսինքն, բան այդ, պեստիցիդը գիտեք, այդ թունավոր նյութեր, պարարտանյութ, էլի, թունավոր պարարտանյութեր։ Դե լավ, սիրելիներս, եկեք ձեզ ասեմ, ցտեսություն, բարի դիտում եւ ամենակարևորը, ցանկանում եմ միշտ լինեք ուրախ, միշտ լինեք երջանիկ, ամեն ինչի մեջ տեսնեք միայն լավը, դրականը։ Կտեսնեք, կյանքը այնքան կհեշտանա։ Տեսաք այն տատիկները ոնց էին պարում, ոնց էին ուրախանում, դա է կյանքը, դա է կյանքը։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ եւ ինչպես միշտ ձեզ ասում՝ պակա-պակա։